Մի տարօրինակ բան կատարվեց մի քանի օր առաջ։ Ես ճիշտն ասած այդ նամակը տպեցի դրեք սեղանին, ով կուզի թո վերցնի։ Ես մեր աղոթքների համար նամակ եք ստացել Հիսուսից։ Այն օրը խորհրդակցություն էր Մասիսում, երբ որ ասի, բոլորը ասեն, ումից, ասեցի Հիսուս Քրիստոսից, նամակ։ Եվ մենք, որ Աստվածաշունչը կարդում ենք, չենք մտածում, որ դա Հիսուսը հրատապ գրել է մեզ ուղարկել, բայց դիտենց մտածենք։ Բայց այս նամակը մեզ հղվել է հունիսի 6-ին 2016 թվականի մեր քույրերից մեկի միջոցով, իր անունը կկարդակ։ Դուք ինձ ուրախացնում եք այս աղոթքներով։ Գիտես, երկնքում իսկապես ուրախություն է, երբ դուք միավանվում եք, երկինք եք ուղարկում իմ, Հիսուսից, վերքերին սփոփանք։ Եվ ես չեմ ափսոսում, որ տարել եմ խաչի չարչարանքները։ Շատ կուզեմ, որ այս աղոթքներին ուղեկցեն խոստովանությունը և բարի գործերը։ Մենք չենք ուզում մեկնաբանություն անենք, բայց բոլորս հավատացինք, որ սա Աստծուց է, և այս հավատքով մի քանի պատճառներ ունենք, որ միաբանական աղոթքը Աստծո հրահանգն է, երբ որ մենք Հայաստանի տարբեր մի բաժանի բարթան, դիրնդե թո վերսեն սեղան։ Եվ երբ որ մենք միաբանված աղոթում ենք ճանասիրաբար մեր ազգի, մեր պետականության կարիքների համար, սա Աստծո կամքն է։ Երկրորդ պատճառը, որ ես պատգամը Աստծուց է, այն է, որ Աստված մեզ որոշ քննադատում է նա։ Նայեք ինչ ասում։ Ես շատ կուզեի, որ այս աղոթքներին ուղեկցեն խոստովանությունը և ձեր կատարած բարի գործերը։ Տերը մեզ խոստովանություններով Աստծոն մոտենալու և մեր բարի գործերով Աստծոն փառաբանելու ողորմություն ու շնորհքանի ամեն։ Աննա հլարիստ է։ Այս աղջիկը մեր Լևոնի ու Մարինեի աղջիկն է, անունը Աննա։ Լևոնը ես քանի անգամա չի կարում գա, այսօր էլ հարգելի պատճառով բացակա է, ինքը ու իր հայրիկը Հայաստանի չեմպիոն են դարել, Տերը թող իրանց օրհնի։ Ես մտածում եմ հենց իրանք գովում ենք, ոչ, մենք աղոթք ենք անում, որ Աստված քեզ իմաստություն տա, խոնարություն տա, որ Եվրոպայի ու աշխարհի չեմպիոն դառնաս։ Ըստ իմ Տերօրինակի քեզ։ Բաղդիկի սրբիչի կախիչ, այդ մանը պոկել, մաքրեցինք այդ տեղը, թուղթը վրայց պոկեցինք ու կպցրեցինք, սրբիչը կախեցինք, գնացինք, մի րոպե հետո եկանք, տեսանք պոկվելա, սրբիչն էլ ընկելա գետին։ Ցանկացած իր, որ ուզում ես օգտագործես, պետք է փորձես։ Տեսնես, օգտակարը օգտակար չի,
ճիշտ է, սխալ է, որն է թերությունը եւ այլն։ Բայց Աստված հավատացյալների ասում էր, որ մենք խորցենք մեր անձերը։ Հետաքրքիր է։ Արդյոք մենք հավատքի մեջ ենք, թե չէ։ Քննեք ձեր անձերը։ Չգիտեք, որ Հիսուս Քրիստոսը ձեր մեջ է, եթե անպետ կամ խոտան չլինեք։ Ուրեմն քրիստոնյաներին Աստված խորհուրդ է տալի, որ մեր անձերը փորձենք։ Չեմ ասում, կհիշեք ժամանակին այդ աթոռները շատ հեշտ քանդվում էին, դնում էինք եւ դասատուները գալին նստում անգնում էին։ Ուրեմն մենք միատ դասատու ունենք, միշտ նստելուց ստուգում էր։ Այդ քանդված աթոռը եկավ, սենց վերցրեց, քաշեց, բարձրացրեց, խփեց գետի, փաչելով։ Նստեց ու գալ։ Հենքա դետակրկիր էր։ Ուրեմն փորձելը շատ բազմակողմանի պիտի լինի, որպեսի մեր թերությունը, սխալը, դեֆեկտը, մեր հավատքի նկար կողմերը հայտնաբերենք եւ դրանք աղոթքով Աստծո տանենք։ Տերը այսպես ապրելու մեզ շնորհ պարգևի։ Սա ուրեմն շատ կարևոր գործ է Աստծո Քրիստոսին հավատացողների համար։ Այսօր երկու հետաքրքիր բան պետք է կարդանք, տեսնենք կարող ենք մի օգուտ բան քաղենք մեզնից։ Մեր համար, մեր օգտագործման համար։ Հետաքրքիր է, նույն վիճակում երևի թե Դավիթն էլ եղել, գիտեք, իր դժվարություններով, հաղթանակներով, բարդություններով, ուրեմն հանդերձ։ Տեսեք ինչ ասում 32 Սաղմոսի մեջ։ Երանի նրան, ում անօրենությունները ներվել են, ում մեղքերը ծածկված են։ Օրհնյալ է այն մարդը, ում Տերը հանցանքը չի վերագրում, եւ ում համար նենգություն չկա։ Երբ լուր մնացի, ոսկորները շմաշվում էին, ամբողջ օրը հառաչելուց, քանի որ ցերեկ ու գիշեր քո ձեռքը ծանրացավ իմ վրա, եւ իմ խոնավությունը ամառվա երաշտի վերածվեց։ Մեզից ամեն մեկը կարող է ասել, որ սենց բան իր հետ պատահել է։ Իմ մեղքը քեզ հայտնեցի, ու իմ անօրենությունը չթաքցրի, ասացի, թե խոստովանելու եմ իմ տիրոջը, իմ հանցանքները, ու դու ներեցիր իմ մեղքի անօրենությունը։ Այստեղ ուզում եմ միատ ծանոցում անեմ ձեզ, հում մեղքը, ծանկացած մեղք, որ գործում ենք, իրա պատճառը, արմատը ունի մեր սրտերի մեջ։ Մենք Քրիստոսով խնդրում ենք ձեզ, այս բանը խնդրեք, աղաչեք, թող Աստված մեզ ցույց տա, որ այս մեղքի արմատից, մեղքի անօրենությունից Տերը թող մեզ ամբողջությամբ ազատի, ամեն։ Սրա համար էլ ամեն աստվածապաշտ աղոթելու է քեզ այն ժամանակ, երբ դու կգտնվես իսկապես շատ ջրերի հեղեղները բարձրանալիս նրանց չեն հասնելու։ Դու ես իմ ապաստարանը, պահպանելու ես եւ ինձ նեղությունից, դու ինձ շրջապատելու ես փրկության երգերով, ամեն։ Ուրեմն Աստված մի տարօրինակ բան կարող է անել 32 Սաղմոսում, որ դու շատ մեծ նեղությունների մեջ լինես, Աստված կարող է քեզ փրկության երգեր տա եւ դու ես բաները անես։ Մենք շատ զգուշ պետք է մնանք, որ չլինի, թե ես երգից զուրկ մնանք։ Բայց այսօր մեր հուն խոսքը շատ հետաքրքիր է, սրանից հետո է սկսում։ Դες ինչ ասում։ Քեզ խրատելու եմ, քեզ սովորեցնելու եմ, ոյ քեզ բան, գնալու ճամփա, իմ աչքերովս առաջնորդելու եմ քեզ,
Հիսուսում Աստված մեզ հատուկ խոստումներ ունի, մեզնից ամեն մեկին։ Ես վերջերս երկու քույր խոսում են, ես էլ ուշադիր լսում եմ։ Ասում է, դու ես բանի համար Աստծուն խնդրեցի, հա ասում է, աղոտ քարեցի։ Ասում է, բա Աստված քեզ ինչ ասեց։ Աստված իրան ոչ մի բան չի ասել, ինքը այդ բանը արել է։ Բանը աղոտք ենք անում, ու մեր աղոտքը միակողմանի չի, աղոտում ենք, իսկ ինքը չի լսում, մենք աղոտում ենք ու ինչ գիտենք անում ենք, ասենց չի քրիստոնեական կյանքը։ Լսեք ինչ ասեմ, քեզ սովորեցնելու եմ, քեզ խրատելու եմ, որ ճանապարհը ցույց եմ տալու քեզ, աչքս քո վրա կլինի։ Օրինակ մենք երբեմն երեխեքին բաց ենք թողնում, կարծես թե ինքը ինչ ուզում է անում է, չէ՞։ Բայց մենք հետև մեր աչքը նրա վրա, հանկարծ մի հատ սխալ բան անում, վազում ենք և օգտակար ենք ընկնում, որ չխաթարի։ Այս բաները հասկանալու կամ ընկալելու կամ ըմբռնելու համար Աստված մեզ կոպիտ մի բանի հետ է համեմատում, ամաչում էլ եմ ասեմ, բայց կարդամ, շատ կարևոր բնը։ Մի եղեք ձիրու կամ ջորու պես, որոնք հասկացողություն չունեն, որոնց բերանը պետք է սանց դնել, մախուրցով կապել, որպեսի քեզ չմոտենան։ Շատ հետաքրքիր է այս տունը, ասում է, այս ձին մեկ էլ ջորի, չգիտեն ուր ենք, այդ մարդը ուրուսում կշում է իրա, բայց դուք ասման մի եղեք ատենց, մենք հետաքրքիր երկու բանցի ունենա, առաջինը կոնկրետ և հստակ նպատակ, այս նպատակը հեռու հավիտենական մի նպատակա, որի համար մենք Աստծուն փառք ենք տալի։ Եվ այս նպատակը Քրիստոսի հետ հավիտյան լինելն է, սա կարևոր բան է։ Օրինակ, ես տուն չունեմ, ուզում եմ տուն ունենալ, սա չի կարա մի գլխավոր նպատակը լինի, կարևոր հանգամանքը, սա կարող է նպատակներից փոքրիկ մեկը լինի, բայց իմ հիմնական նպատակը Աստծո կամքը կատարելը, Աստծուն փառավորելը, Աստծո կամքը իմանալը և նոր գործելը պիտի լինի։ Ուրեմն Աստված մեզ հավատացյալներից հլը ինչ է ասում, հա, համեմատում է ջորու և ձիու հետ։ Սրանց ասում է, բերանները սանձ են դնում, կամ էլ սանձ չդնելով, այսպես կապեր են դնում, սրանք չգիտեն, իրենք չգիտեն, թե ուր են գնում։ Հետաքրքիր մի բանը, առաջ գնա։ Պողոս առաքյալը քրիստոնեական կյանքը նկարագրելու համար մեզ պատմում էր հարսանիքի մի օրինակ, չեմ համ, միտներդ բերում եք, թե չէ, ասում է, ես էնպես արեցի, որ դուք նշանվեք Քրիստոսի հետ, ես ուզում էի, որ դուք որպես պաքուր մի կուս հանեի ձեզ Քրիստոսի դիմաց, անեի և ասեի, Քրիստոս, ես Քրիստոս, ես քո եկեղեցինա երկնքում, ընդունիր սրան։ Եվ ինչ էր եղը, աշխարում շատ տեսակ քրիստոնյաներ կային Պողոսի ժամանակ, բայց ամենը շատը քննադատում է Կորինթոսի եկեղեցում, որոնք մարգարեության պարգև ունեին, լեզուների պարգև ունեին, երազներ էին տենում, մեկնում և այլն և այլն, բայց սրանց ինչ ասում, գիտեք, ասում է, դուք զարմանալի մարդիկ ենք, երկրորդ Կորինթացից 11-րդ գլուխ 4-րդ տունը, դուք թույլ եք տալի, որ մարդիկ գան և քարուցեն տարբեր մի ավետարան, ինչ է տարբեր մի ավետարան, ուրիշ ավետարան, բայց ես ավետարանի շատ նմանը։ Ես մի հետախույզի գիրք էի կարդում, միլիոններ են ծախսում,
որ այդ մարդը ում հետևում են իմանան ինչ է սիրում, ինչի համար, գիտե, որ այդ իրա սիրած բանի մեջ թույնը դնել, պետք գալուց, ինչ է սիրում, շոկոլադ, շոկոլադի մեջ կդնեք, թեյ, թեյի մեջ կդնեք, սուրճ, սուրճի մեջ, եւ այդ մարդուն կսպանենք, ճիշտ սատանան, որ մեր շուրջը պատածվում է, ինքը նայում է, ինչ ենք մենք սիրում, եւ այդ բանի միջոցով մեզ տանում է, որպեսզի մենք հավատանք մի ուրիշ ավետարանին։ Հլը տես ինչ ասում, հեռանանք Քրիստոսին, չունենանք ամբողջական եւ մաքուր նվիրում, ինչպես Եվան խապվեց օձի խորամանկ ստերից, այդպես էլ ասում է հավատացյալը, որպեսզի զգուշ մնա, չխապվի այս աշխարհում եղող սուտ, ամբարտավան եւ աննորմալ քարոզներից։ Ուրեմն դա բերում է, որ մենք հավատում ենք մի ուրիշ ավետարանին, չենք ընդունում եւ ընդունում ենք մեր մեջ տարբեր մի հոգի, ոչ թե Սուրբ Հոգին, ապա ուրիշ հոգի, սա շատ կարևոր տեղ է Աստվածաշնչի մեջ։ Եվ արդյունքում ըլնում էր, որ մեր փրկիչը, որ բերանով ասում ենք Հիսուս Քրիստոս, ուրիշ մի փրկիչ է, որը հեչ կապ չունի Քրիստոսի հետ։ Ուրեմն մենք հիշենք, աղոթքների ժամանակ մենք շարունակ հարատև պիտի աղոթենք, մենք պիտի աղոթենք, մեր կյանքը նենց բաներով փորձենք, փորձեցեք ձեր անձերը, արդյոք դուք հավատքի մեջ եք, քննեցեք ձեր անձերը, չգիտեք, որ Հիսուս Քրիստոսը ձեր մեջ է, եթե խոտան չգտնվեք։ Տերը մեզ միշտ այս բանը կատարելու, հարատևորեն այս բանը կատարելու շնորհ պարգևի։ Հեջ ամոթ չի սխալվելը, հեջ ամոթ չի շեղվելը, բայց շատ վատ բան է, եթե մեկը շեղված է չդզվի, չշտկվի, եթե մեկը հեռացած է Աստծուն չմոտենա, եթե մեկը ուրիշ մի հոգի ունի, այդ ուրիշ հոգին իրան անպայման կործանման կարող է անել։ Այս 32 սաղմոսը շատ հետաքրքիր վերջաբան ունի, ուզում եմ կարդալ։ Եթե մենք փոխվենք, եթե մենք նորոգվենք, եթե մենք կարողանանք անկեղծ սրտով Աստծուն խոստովանել մեր հանցանքները, տարբեր եւ ուրիշ մի բան պիտի լինի։ Մենք տիրոջով, ասում է 11-րդ տան մեջ, տիրոջով ուրախ կլինենք եւ կցնցանք, սա ուրիշ մի բան է։ Սա տարբեր մի բան է, այդ ժամանակ մեր սիրտը կշտկվի, ուղորձվի, այդ ժամանակ մենք ուրախ երգեր կերգենք, սա տարբեր մի մոտեցում է քրիստոնեական հավատքին։ Կարճ որ ասեմ, ի՞նչ է այս ասածս, Աստվածաշնչը մեզ ասում է, որ մենք ժամանակ առ ժամանակ շեղվում ենք, ժամանակ առ ժամանակ կարող ենք սխալվել, ժամանակ առ ժամանակ կարող ենք սխալ տեղերում վիճակներում գտնվել։ Ոչինչ, ասում է Աստծո հոգին, բայց շատ վտանգավոր է, եթե չապաշխարենք, Քրիստոսից հեռացել ենք, մոտենանք Քրիստոսին, Քրիստոսին թողել ենք, գնանք եւ ամուր բռնենք, Քրիստոսի ողորմությունը կորցրել ենք, խնդրենք թող Աստված, որ լի է ողորմությամբ, այդ ողորմությունը մեր մեջ կենթանացնի Աստծո հարքի համար, ամեն։ Վերջապես եղբայրներ, ողջ եղեք, հաստատ մնացեք, մխիթարվեք, միաբան եղեք, խաղաղությամբ վարվեցեք, և սիրո ու խաղաղության Աստվածը ձեզ հետ պիտի լինի։
բարդ եկեղեցի էր այս Կորինթոսի եկեղեցին, շատ դժվար եկեղեցի էր։ Սրանք լավ քարոզիչների էին լսել և Պողոսին ասում էին, դու այդքան էլ լավը չես։ Եվ այդ քարոզիչներից, երբ որ ավետարան էին լսել, սրանք ուրիշ հոգ էին ընդունել։ Եվ երբ որ ուրիշ հոգ էին ընդունել, սրանք սկսել էին, իրենց մեջ ձևավորվել էր մի ուրիշ հրգիչ։ Մյուր մեր տունը մի հատ մարդիկ եկան, մի քանի հոգի իրանց մամայի հետ, ասեցին, դու հիշում ես, որ 10 տարի առաջ եկել ենք աղոտ քեզ Սարևան, ասի չեմ հիշում, վերջը, ասեց, մեր տեղը շատ ծանր, հիվանդեղը աղոտ քե կարել լավացել, ասի փառք Աստծո, ես բժիշկ չեմ, էլի Հիսուսն է ձեզ բժիշկի է։ Ասեց, հիմա էլ մեր տղին է ձեզ հիվանդ, մեր տղին է առաջ եղել, հիմա էլ մեր աղջիկն է ձեզ հիվանդ։ Ինչ ասում ենք, այս աղջիկը խոսում էր, Աստծո մեջից ասեց, մեղք է էլի, մի հատ աղոթք արա, ասի, աղջիկ ջան, ես որ աղոթք եմ անում, դու պտի լուռ մնաս, ոչ ալելույա ասեց, ոչ էլ մալելույա, ձենը տիկ կտրես, որ Աստծո շնորհը գա, քեզ բժշկի, հուրոս ճմած, փառք Աստծո, ասես, ասի, բալա, երեմի չես կարում հասկանաս, ես քեզ ասում եմ, ես պի աղոտ կանեմ, դու պտի լուր մնաս, որպեսի Աստծո շնորը գա ու քեզ բժշկի։ Հայրեն ասաց, ասում եմ, ձենըդ կդրի, մեղ կեզ, Աստված թո քեզ ողորմի։ Եսի գորը, ոչը մեր տունելը տես, գորոսներ չի ես, Հարևան բան սախարնում էր են, փառք Աստծո բան, ես գորը մաբան։ Ես սրա մորը կանչի ասի, քույրիկ ջան, եսի չի բժշկվի, եսի հիվանդ է։ Ասեցի, դուք, ես աղոտ կանեմ, եսի չի կարող սուս մնա, ասմա հես դրա համար ենք բերել։ Ասեցի, եսի աղոտքով չի, եսի արդեն իրան նյարդերը լրի քայքայելը, ուրիշ Հիսուսը դավա, ուրիշ հոգի ընդունե իրա մեջ, ուրիշ ավետարան է լսել, ինչ կապ չունի ճշմարտության հետ։ Մենք հետո աղոտ քարինք բան, ես մերը վախացրեց բան, թե սուս մնա բան, վերջում երևի լավ էր զգացի, ավելի ուժեղ սկսեց գործել, չկարաց սուս մնա։ Այս պատմությունը խեմ պատմում, մենք երբեմն թեթև սոլիկ ավետարաններ ենք լսում, թեթև սոլիկ հոգիներ ենք ընդունում, որ Սուրբ Հոգին չի, թեթև սոլիկ փրկիչի ենք ճանաչում, որը հեչ մեր փրկիչը չի, Տերը թող մեզ ողորմություն արի։ Մենք ժամանակ առ ժամանակ մեր այդ դեպքեր են կատարվում, որ մենք չենք ուզի կատարվեն, անսովոր դեպքեր, տարօրինակ դեպքեր, անտրամաբանական դեպքեր, մենք տակնու վրա ենք առնում այդ դեպքերից, և այս դեպքերը առնում են, որպեսի մենք կարողանանք անկեղծ սրտով փորձենք մեր անձերը, արդյոք մենք իսկապես հավատքի մեջ ենք, քննեք ձեր անձերը, չգիտեք ինչա, որ Հիսուս Քրիստոսը ձեր մեջ է, եթե խոտելի չգտնվեք։ Տերը ես ձևի քննելու միշտ մեզ շնորհված, այս պիտի հիշենք, եղբայրներ, ողջ եղեք, հաստատ մնացեք, մխիթարվեցեք, միաբան եղեք, խաղաղությամբ վարվեք, սիրո ու խաղաղության Աստվածը ձեզ հետ պիտի լինի, ամեն։ Ավարտելով ես մի խնդրանք ունեմ, այս նամակները կվերցնեք, կտենակ, թե Հիսուսը մեզ ինչ ա դիմել, ինչ ա խնդրել, ինչ ա առաջարկել, սրա մասին լուրջ մտածեք։ Հետաքրքիրն ինչ էր, որ մենք մի խումբ քույրեր խնդրեցին այս աղոթքները սկսենք, մենք բոլորին ավակեցինք, ամեն տեղ ասեցինք, խնդրում ենք այս աղոթքները սկսեք,
Մի քանի օր որ աղոթեցինք բոլորի սրտի մեջ հաճելի էր այս աղոթքը։ Մենք տեսանք որ Աստված ներկա, տեսանք որ Աստված ինչ որ գործ անում, տեսանք որ Աստված ներգործում է այս աղոթքների միջոցով։ Տերը այս մեր ազգի համար, մեր եղբայրակցության, մեր եկեղեցու ամենագլխավորը Հայաստանում մեր պետության մեջ խաղաղությանը հարատևելու հարատև մի խաղաղություն հաստատելու համար աղոթելու բոլորի շնորհք ու ողորմություն անի ամեն ինչ